Սայատ Նովա 10-12 հասցեներում իրականացվող կառուցապատման պատճառով վնասվում են հարակից շենքերի բնակարանները։ Շենքի բնակիչներից Տիկին Ռիպսիմեն ցույց է տալիս պատերի եւ առաստաղի ճաքերը եւ նշում, որ դրանք առաջացել են վերջին 10 օրվա ընթացքում։ Տեսեք, ես ճաքի եթե իրանգան տենան, արդեն կտենան ոնց է գնաց է, օրվա ժամ-ժամի ես ճաքը գնում ա, ես էի սրանց կանչիմ, իրանք տեսրեն, թողան մի հատ տենան, որ ճաքը ինչ առնում։ Ոնց կարող ա, իրանք բերեցին այն էքսկավատորով փորեցին, պուճուր է սեսմիկ տեղ իրանք, 15 մետրի վրա իրանք չունեն այդ փորումը կատարին, իսկ իրանք կատարեցին 4 մետրի վրա, ամբողջ փողոցը Սողանսկի վերազվեց, Սողանսկից էլ տվեց այս միջակ։ Այս բնակարանի ճաքերը տեսել են նաև կառուցապատող ընկերության ներկայացուցիչները։ Համաձայն չեն բնակիչների հետ, թե դրանք առաջացել են շենքի բակում շինարարական աշխատանքների հետևանքով։ Ամեն դեպքում նույնիսկ առաջարկել են վերանորոգել դրանք, ասում է կառուցապատող ընկերության պատասխանատու։ Այս շինարարությունը ոնց կարա ճակտա, եթե այստեղ ոչ մի մեքենա չի աշխատում, ոչ մի մեծ գործիք, ոչ մի փող։ Այնտեղ մեքենաներ չեն մտնում գալիս։ Բայց այսքան ոնց է բերվում, ոնց է։ Ինչ ա վեր։ Բնակիչները մեզ լուսանկարներ ցույց տվեցին, որոնցում ֆիքսված է, թե ինչպես են բեռնատար մեքենաներով շինհրապարակի վերածված մի քանի մետր բակում շինանյութ բերում եւ ժամերով խցանում բակը շինաշխատանքներն ավարտելու համար։ Կատեգորի կարկելու աջադուն խաղալու պոշտով տանկավել հնարավոր է, որովհետեւ որ բետոնը բերում թափում են իմ տունը եւ ծուխնալացում եւ ցեխնալացում եւ այդտեղ շարժվել ու տեղ չի։ Մուտքից 3 մետր հեռու մեքենայի ծուխնա գալիս տուն լցում, ցեմենտն ամեկ-մեկ թափում լցում բակը։ Բնակիչների փաստաբան Ալբերտ Կանդալյան ազատությանը փոխանցեց, որ պայքարում են նաեւ իրավական դաշտում։ Առաջին դիմումը վարչական դատարանը մերժել է, դիմել են վերաքննիչ դատարան։ Կանդալյանը նշեց, որ դիմել են նաեւ դատախազությանը փորձագիտական եզրակացությունների հավաստիության հետ կապված, սակայն առայժմ պատասխան չեն ստացել։ Փաստաբանը այստեղ միտում է տեսնում։ Միտումը հետևյալն է՝ քաղաքապետարանի շահագրգռվածությունն այս գործի մեջ, ինչ տեսակետով դատախազությունը որոշի, ինչ տեսակետով։ Պարզ երևում է, քաղաքապետարանը անձնական շահագրգռվածություն ունի։ Պարզ երևում է ամենը։ Հակառակ դեպքում բոլոր գործողությունների ժամանակ քաղաքապետարանը արձանագրում է, արձագանքում է շատ արագ։ Նույնիսկ այս վերջի փորձերից ասեմ, դերձյունը գետնին չդրած արդեն արձագանքում է եւ գերում է տուգանք մարդկանց վրա։ Բայց ստեղ ներկա պարկում ես կամ բողոքից հետո ոչ մի բան չի արձագանքում։ Բնակիչները նշում են, որ եթե սպառեն Հայաստանում արդարադատության հասնելու բոլոր ատյանները, դիմելու են այլ ատյանների։ Մենք պայքարելու ենք մինչև Եվրոդատարան, ուզում է ձգեն, ուզում է կառուցեն։ Ո՞նց կարելի է այդպես շենք ստարքեն, ո՞նց կարելի է լույսը իմ արևը փակեն։ Ո՞վ իրանց թույլատրվի, ո՞վ է քաղաքապետին թույլատրվի իմ արևն իմ լույսը փակի։ 7 ամիսը ստրեսի մեջ են ժողովուրդը, 7 ամիսը։ Թորնիկս արդեն խաղալ չգիտի, ասում է՝ տատիկ ջան, բեր լրագրող խաղանք։